հավասար որ գալու է լավ են ապրելու նախ ինչի ով է ասել ես չեմ լսում դու նստած էինք այդ անձը ասում էր ում հետ որ նստած էինք ասենք թվում է թե միջին մակարդակից մի փոքր ցածր բան որոշակի դիրք պաշտոն ունեցող մարդ ասի թե ասում է դե ոնց լավ կլինի ի՞նչ ա եղել թուրքերը կգան բան հիմա տեսեք ընդդիմությունը ինչու նախ օրինակ Գեղամա որ անդադ հրամանով է նշանակված թե չէ անդադրա մասինը չէ խոսում Ռուբինեն արդյոք դա էական է ինչով է նշանակված այս մարդը ասում է չէ ես եմ ասես կն ինքնա Նիկոլնա ասենք փոխանակ նախ դա հստակեցնեն եւ երկրորդը անդադ հրապարակային ասեմ որ մի հատ ինֆանտիլ անչափահաս հոգեկան անհավասարակշիռ հիվանդ մարդու է կոնկրետ ուղարկել որտեղ ասում է իմ ասածը պիտի գնա իրան պետք էր մի հատ հիվանդ ու ռոդ ուղարկել այնտեղ որ գնա այնտեղ չի մնա իր ինչ անում մի ժամ պետք է լա ասում եմ որ ինչու չի ընդդիմությունը նախաձեռնում այդ հասարակական կամ քաղաքացիական տրիբունալը այո քանի որ ոչ թե այդ փոքր մեղքերն են այլ կա հստակ փաթեթ ես համոզված եմ որ այդ փաթեթը կարելի է կազմել շատ արագ եւ հստակեցնել որ տեղի է ունենում այնպիսի գործողություններ որոնք ամբողջովին իրենց մեջ պարունակում են ծանրագույն հանցագործությունները ընդ որում դա քրեական օրենսգրքի մեջ Հայաստանի քրեական օրենսգրքի մեջ 28-րդ գլխով դա սահմանադրական կարգի եւ պետական անվտանգության դեմ հանցագործություններն են հիմա այ եթե դուք ասում եք եթե մենք այսօր խոսում ենք թե ինչ ինչ պետք է ակնկալել ես համոզված եմ որ դա պետք է ակնկալել ընդդիմությունից ոչ թե մասնավոր եւ հատվածական այդպես հարձակում եւ ասենք մի քանի շեշտադրումներ տեսեք մենք ասացի որ այն 100,000 չգիտեմ ինչ ապրում էին հիմա այդ նույն լոլոների շարքը որովհետեւ թալանել են չգիտեմ ինչ այնպեսի տպավորություն ա որ այս ազգը 99%-ը դեբիլ դեգեներատ ա Բոլորը մանկուրտ են, հիշողություն չունեն, այս անձիկ որ խոսում են, այն բարյական բաների մասին չեմ խոսում, էլի, այդ մարդիկ անցել են ՀՀՇ-ով, առաջին իշխանությունով, այդով չգիտի վայրի, կապիտալի ձեռքբերմամբ, հափշտակությամբ, առաջին խայտառակ թալանը Լևոն Տեր-Պետրոսյանն ու այս անձան ժամանակին ինչի վրա են իրան աշխատում որ ասում են կոլոնել են դրա համար հիմա չեն ասիք դու չի մեկ նալան չի են ես ասեմ ձեզ Անժելա ջան առաջին նախագահը ոչ թե զուտ թալան է եղել եւ այլ մենք ունեցել ենք պատկերացնում եք պատերազմ երկրաշարժ ուրեմն բան բլոկադա եւ մենք հայտնաբերեցինք Հայաստանում մի քանի տարուց հետո մի քանի հարստագույն մարդ ահա խնդրեմ բայց պատասխանեցի չէ ինչից պետք է որտեղից պետք է դա լիներ չէ որ չկար ճանապարհները փակ էին եւ այլն հա դեպիլների համար նորից ասեք եմ էլի նայ նորից ասեք ոնց առաջին նախագահի ժամանակ 90-ական թվականներին հստակեցնենք որ մենք եղել ենք շրջափակման մեջ մենք երկրաշարժ ենք ապրել եւ պատերազմ ենք ապրում որտեղից առաջացան օլիգարխները որտեղից առաջացան այդ օլիգարխները դա հենց առաջնային կապիտալի աշխարհու ձևով եւ իրոք թալանելու ձևով բայց նպատակը դրված է եղել եւ որն էր այդ նպատակը ռուսաստանում էլ էր տեղի ունենում նույն բանը այսպես կոչված շոկային թերապիա Ինչ էր դրված ժամանակին մի քանի տարի առաջ ընդամենը Չուբայսը խոստովանել է իրեն հարցրել են այդ ինչ էի կանում 90-ականներին ես վիրիզոսը դեմ կարդացի ոչ այդ նույնը ես լսել եմ եւ ՀՀՇ-ի կարկարուն դեմքերից ուղղակի հիմա որոշները ողջ չեն չեմ ուզում անունները տալ նայ ասել են մենք նպատակ ենք դրել որ սովետական միությունից ոչ մի բան չմնա Եվ եկեք տեսնենք, որ Հայաստանը բոլոր հանրապետությունների մեջ ամենաահավոր վիճակն է ընկել, ինչու՞։ Բոլոր գործարանները, բոլոր ֆաբրիկաները գրեթե միաժամանակ կանգնեցվել են։ Բոլոր հաստիկները, որպես մետալալոն, որպես ջարդուն գնացել են դեպի Իրան եւ վերել են այժմ այժմ
չգիտեմ, թխվածքներ, բան եւ այլն ուտելու համար։ Հիմա ես ասեմ ինչումն է հարցը։ Այդ գործարաններում եւ ֆաբրիկաներում սովետական ժամանակ աշխատում էին 1.5 միլիոնից ավելի շատ մարդ։ Երբ որ կանգնեցնում են, երբ որ այդ բոլորը վաճառում են, հետո քար արքար, որը որ փոքր գործարանը ուղղակի քանդում են, մնացածները կոպեկներով։ Մի հատ այսօրվա հարուստներ, խոստովան է, քանիսով եք արել դուք։ Չէ, ՀՀՇ-ի հարուստներ։ ՀՀՇ-ի հարուստներ, որ այսօր ինչ որ խոսում եք, այո, հալանի չի գիտեն ինչ։ Ինչ գներով դուք արել, ձերք եք բերել, գորվետ կա, շենքեր, ձերք եք բերել շքեղ տարածքներ, գործարանների ամբողջ եղած-չեղածով միասին։ Ինչով, ինչու եք այդ ժամանակ դուք հարստացել, երբ որ հատուկ աղկատացրել եք ժողովրդի կեսից ավելի։ Չմոռանանք զուգահեռ սպանությունների շղթան։ Հիմա սպանությունները քաղաքական, քաղաքական սպանությունները առաջին նախագահի ժամանակ եւ քրեական տարերի սանձարձակությունը այդ տարիների մեքենայից 4 ակ են հանել միանգամից տարի։ Ու դրա ու խոսում են այդ մարդերի։ Եվ եթե մենք այսօր խոսում ենք, թե ով ինչ է արել, ամեն մեկի համար մենք ունենք հստակ պատասխաններ, թե ինչը չի արվել, բայց եկեք տեսնենք ինչ է արվել։ Առաջին նախագահի օրը մեքենա երկիրը առաջինը ամբողջովին քանդել է եւ փորձել է ուղղակի մեզ դարձնել միջանցք, չի մոռանա, որ այն ժամանակներից է այդ խոսակցությունը գնում։ Երկրորդի ժամանակ իր բոլոր սխալներով կարող ենք առանձին դրա մասին խոսել։ Վերջապես ստացան աշխատավարձ ամենամիս Թոշակներ, վերջապես Սերգոն էլ սկսեց շատ լավ ապրել, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ շատ լավ ապրել, այդ իրանց կերած օլիգարխներն էլ սկսեցին շատ լավ ապրել, իրոք արդեն տարին 10 անգամ մեկնում էին հանգստի, ՀՀՇ-ականներ, այդ Բագրատ Ասատրյաննական այդ տեսակը, սկսում էին դահուկով բանը գնալ սահել, հանգստանալ, իրանք բոլորը Սերգո ջաները, բոլորը սկսեցին Ռոբերտ Քոչարյանի ժամանակ շատ լավ ապրել, որտեղ Ռոբերտ Քոչարյանը բերեց բարեկեցություն։ Բոլև հետև և նրանք շատ կծնող են, պետք չի մորանալ այդ տեսակը, նրանք ովքեր որ տուժել են առաջինի ժամանակ, նրանք առաջին նախագահի ժամանակ տուժել են, որև հետև նրանք ոչ թե հարուստներ, այն մարդիկ, ովքեր որ մնացել են առանց աշխատանքի, առանց տների, մոռացել եք մենք ինչքան մարդ ունեցանք, որոնք որ ստիպած տուն էին ծախում, որ մենակ մեկնեն այստեղից։ Հիմա կա վիճակագրություն, կես միլիոն։ Երկրորդի ժամանակ երկնիշ աճ է եղել, ես էլ եմ քննադատել, որ փոխարենը որակական աճ լինի եւ այլն, բայց աճ է եղել, չէ, բայց մարդիկ աշխատել են, ներգաղթը դադարեցվել է, գներեք, արտագաղթը դադարեցվել է, ներգաղթը եղել։ Ես ուզում եմ ասել հետևյալը, մենք էլի անդրադառնանք նրան, ինչ այսօր կախված է մեր բոլորի գլխին, դա Թուրքիայի Վիլայետ ընդվարում ամենաճնշված, ամենա ոտի տակ տված, ինչ է միջանցքը, ոտի տակ տված տարածք է դա, ահա այդպես է դիտարկում, թե Իլհամ Ալիևը, ես ընդհանրապես դուք նայում եք Իլհամ Ալիևի խոսակցականը, դուք դրա արձագանքը ստացել եք, դուք ստացել եք որևէ արժանապատիվ, լսել եք արժանապատիվ ինչ-որ և համաչափ պատասխան այս իշխանությանը։ Մի կարևոր բան են մոռացաք Տիկին Ալավերդյան, որ ասում ենք հայատ 70 տարի, շատ ճիշտ նկատեցիք, որ 70 տարի ինտերնացիոնալ ադրբեջանցին քո եղբայրն է, բան ուզբեկը քո եղբայրն է, Արարատ, այո, այսպես մեկինը բարագույրը հենց փլուզվեց, կոտորած սկսեցին կոտորել մեզ, հիմա այդ ամեն ինչի պետք է գումարել պատերազմ, դրան պետք է գումարել, որ 30 տարի, երեկ էլ ասեցի, օրորոցի մեջ ադրբեջանցին երեխուն ասում է մորթի սպանի հային, հայատյացությունը դա իշխանական խմբի մեջ կա, եթե իմ իշխանական խմբի մեջ կա հայատյացություն, ինչի պետք մենք հիմա զարմանանք հայատյացության վրա Ադրբեջանում, պետք չզարմանանք, դա է պայմանը, դա է իրավիճակը, այս իրավիճակում հայությունը ունի հնարավորություն ոչ միայն գոյատևելու Թուրքի ոտի տակ, այլ հենց զարգնելու եւ աշխատելու եւ զարգանալու։ Հիմա դուք այդ որ մի ազգի ներկայացուցիչներին եք ուզում ենթարկվեք, ովքեր քաղաքակրթության մեջ զրո ոչ մի հետք չունեն,
Mi hat mtatsek eli. Hay harosten, hay banen, hayesen. Asek mi hat, mi hat anun tvek. Ju ju jujalare. Mi hat ha, mi hat anun tvek. Hayutuna uni ir uruin hetka khagakartutyan mech. Yev khagakartutuna verch chuni. Մենք եւս ունակենք եւ անում ենք, նայեք թե ինչ անուններ են հնչում։ Ցույց տվեք այսօրվա որևէ անուն, լինի Թուրքիայի, լինի Ադրբեջանի։ Բոլոր մարդիկ հավասար են իրենց իրավունքներում, բայց որևէ մեկը մյուսի հետ հավասար չի իր մտային հնարավորություններով, իր տաղանդով եւ վերջապես ազգի բնորոշ այնպիսի գծեր, որոնք հայերը կարողացել են պահպանել գրեթե անհնարին իրավիճակում։ Մեկ այլ հարց։ Մի լսեք ստախոսներին, որտեղի ձեզ այդ սովորությունը, որ դուք լսում եք ստախոսին, երբ որ տեսել եք, որ ինչ վիճակում են վերադարձել գերիները։ Դուք երևի ծանոթ եք Արման Թաթոյանը տարի սկզբին ներկայացրեց, այսինքն հունվարի 13-ին սկսեցին Բաքվի ջարդերը եւ այդպես զեկույցի պես ներկայացրեց, թե ինչ է տեղի ունեցել եւ այդտեղ մարամասն ասում էր, որ մտնում է շատ կոնկրետ իմացել են ինչքան հայկա 236-250 հազար չան մասին է խոսքը։ Ի դեպ, նույն միամտությամբ ոչ մեկ չի հավատացել, որ գալի են կոտորելու են, դուրս են վռնդելու, այնտեղ օրինակներ կա, որ անգամ մի օր առաջ զգուշացրել, ասում չի կարող պատահի դա, մեզ չի վերաբերում։ Ես հիշեցնեմ, որ Հայաստանում շատերը գտնում են, որ այդ ադրբեջանահայությունը, այդ էլ ինչ հայություն, արդեն գրեթե թուրք են, չէ՞, պես են, չեն գալ։ Բայց դուք, որ այդպես ուզում եք թուրքի նմանվել, դրա այդ պատճառով եք ուզում թուրքի։ Ուրեմն հայությունը Բաքվում կառուցել է, Բաքվում առարել է, Բաքվում նա կարողացել է այնպիսի հիմքեր դնել, լինի դա արդյունաբերության մեջ նավթարդյունաբերություն, լինի ձկնաբուծություն եւ այլն եւ այլն, նա կարողացել է այնպիսի Բաքու, որը հիմա հիացմունք է առաջացնում ոչ թե իր այն բարձրահարկ շենքերով, այն շենքերով, որոնք կառուցվել են 19-րդ դարի վերջում եւ 20-րդ դարի սկզբում։ Ստամբուլը այդպես չի։ Պատահական, այո։ Այլ եղբայրների ճարտարապետությունը ինչու՞ է չի, որ հիմա Ադրբեջանում փորձում են ասել, որ օպերայի եւ բալետի թատրոնը, Մայլովների թատրոնը, մենք կներեք, ես ապրել եմ Բաքու արդեն 60-ական թվականների վերջ, մենք բոլորս գիտենք, որ դա Մայլովների Աննա Մայլյանի պապերն են, մեր սիրելի երգչուհի Աննա Մայլյանի պապերն են։ Հիմա ուզում են ապացուցել, որ դա ոչ թե Մայլովյանը, այլ Տագիևները, բայց ինչի՞ եք միջև հիմա լռել։ Այսինքն սուտը ստի հետևից եւ կրկնում եմ, այդ քաղաքը իր ամբողջ էությամբ պարտավոր էր հայությանը եւ դա բոլորը գիտեին, բացի դրանից, որ չասեն, որ միայն հայությանը, այդտեղ աշխատել են ռուսներ, հրեաներ, գերմանացիներ, հունգարացիներ միջև ակամ, այսինքն քանի որ դա նավթային, այսպես ասած, հրաբուխ էր գրեթե այդտեղ, դրա համար բոլորը եկել են այդտեղ, ցարական Ռուսաստանը, գիտեք, ազգության բան այդպես չէր դնում այդքան մեծ պատնեշ։ Հիմա փորձում են ապացուցել, որ անգամ այդ թատրոնը կոնսերվատորիան Ադրբեջանի կառուցած է եւ հիմա էլ նրա հիմքը խաչ են, դա ամենամեծ տաճարն է եղել, դեպ այդ տաճարի անմիջապես հենց կոնկրետ անձը տեսեք, գրում է, ասում է դաժանբան է, հա, ասում է Ազերաբաքու։ Ես վերջացնեմ, այդ բանը շատ կարևոր է, Քաջազնունին է ամբողջ այդ ճարտարապետական գծը, այո։ Մենք բոլորս Քաջազնունին ճանաչում ենք որպես քաղաքական գործիչ, այնինչ ինքը ավարտել է Սանի։ Այո, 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 այդ Քաջազնունը, որը ավարտել է այդ ժամանակ շատ պրեստիժային է եղել Սանկտ Պետերբուրգի արքիտեկտուրայի հետ կոչված այդ բանը, այո։ Եվ նրա ամբողջ նրա ծրագրերով եւ նրա գծագրերով այդ է տեղի ունեցել։ Երբ որ սովետական միության ժամանակ փորձել են քանդել հիմնահատակ, չեն կարողացել հիմքը քանդել և ստիպված են եղել այդ հիմքի վրա կառուցել, հետո երբ որ 50-ական թվականներում նայել են վերևից Բագիրովը, տեսել է, որ խաչ է, ասել է հենց հիմա դա ոչնչացրեք, ասել են հնարավոր չէ, դրա համար կառուցել են այնպես այդ կողմերը, որ խաչը, այսպես ասած, մնա
ներսում։ Եկեք հստակեցնենք, Բաքու, իսկ ես Բաքու եմ ծնվել մեծացել, որևէ մեկի մտքով, անգամ Սումգայիթից հետո չի անցել, որ կարող է պատահի հարձակվի հարևանը հարևանի վրա։ Հայության մեջ շատ լավ սովորություն կա, շատ-շատ հայեր, որոնք փրկվել են, հիշում են, որ իրենց փրկել է հարևանը, թաթարը, ադրբեջանցին եւ այլն, բայց քանի պատմություն, հարյուրավոր պատմություն, հազարավոր, երբ որ հարձակվել են, իհարկե, այսինքն մենք պետք է լավը պետք է հիշենք, բայց քաղաքականությունը անփոփոխ է, այսօր էլ կան լավ մարդիկ եւ վատ մարդիկ, բայց քաղաքականությունը, հարգելիներս, դա չի փոխվում, կա ռազմավարություն, ռազմավարության մեջ հայը տեղ չունի որպես ազգ, որպես պետական ազգ մանավանդ այս տարածաշրջանում, իսկ հայը ընդհանրապես պետք է մոռանա իր հայ լինելու մասին ամբողջ աշխարհում, պատահական չէ, որ պատերազմի ժամանակ հարձակումներ են տեղի ունեցել հայերի վրա ամենատարբեր պետություններում, որևէ մեկ պետք է հստակել, տեսեք, ասում են հիմա այստեղ էլ, հա, մարդիկ ասում են, դե ինչա պատահի, թուրքերը կգան, տունը սարժի $50,000 կամ $100,000 կվաճառեն, չգիտեմ, չէ, Բաքվի այդ փաստաթղթի մասին էի խոսում մի դիղեկավարի, որտեղ որ ասում է, որ շատ կոնկրետ մտել են տուն, ասել են, քո տունն է, սա, հա, այս թղթերը, արագ ստորագրի։ Սա է, դու գիտեք, միջի մտար, եթե մի բանը մարդը կարողա ձրի ուղակի վերցնի, ասենք ինչքան դիտված գա եւ քեզ ասի, ալի ես քեզ ավելի շատ փողեմ տալիս, ես շատ միշտ երախտապարտ եմ, որ մի քան լավ գործ է արել, բայց չմոռանաք, որ մենք այն սերունդն ենք, որը մենք ընդունել ենք այդ մարդկանց, մենք ընդունել ենք այդ մարդկանց, տեղավորել ենք իրենց, որտեղ կարողացել ենք, գրի արվել բոլոր իրաց կորուստները, ի դեպ, սովետական ժամանակ դեր գլխավոր դատախազության կողմից, և Գևորգ Դանիլյանը հենց ղեկավարում էր այդ գործը։ Ես ուզում եմ ասել, մենք բոլորս փառք տերոջ դեր ողջ ենք, և այդ բոլորը, բացի դրանից, մոռացել են Գետաշեն, Մարտունաշեն, Շահումյանի շրջան, որտեղ գալիս էին, ոչ ինչ ծախել, ինչ բան, հազիվ դու պետք է քեզ փրկես, կամ թե չէ դու այդ նույն դեպքում, այդպես էլ ասել են, օրինակ պատմել են իմ բարեկամները, ասել են, կամ դուրս արի, կամ ստեղ ես մնալու ընդմիշտ, քեզ ստեղ սպանելու են, ես կամ բան, չպիտի ես բեռը փոխանցենք, ինչ պատասխանում եք հիմա, մի շատ ճիշտ բան են ասում, այդ բեռը, որ մենք կարող, գիտեք ինչի մասին, բեռը չպետք է դու սերունդներին փոխանցես, դու պետք է դասերը փոխանցես սերունդներին, այդ էժանագին ասվածքը, որ բեռը չպետք է փոխանցենք, դասերը պետք է փոխանցենք, պետք է դասեր քաղենք դրանից եւ փոխանցենք այս սերունդին եւ սերունդը սերունդ, որ նա չկրի այն զրկանքները, որին ենթարկվել են, լինի դա 15 թվականի անցած դարի, լինի դա 88, լինի դա մինչև 92 եւ 20 թվականին, այդ ձեր զրկանքները 20 թվականին աչքները ձեր չի երևում, չի երևում, թե ինչ են անում հայերի հետ, որոնք իրենց ձեռն են անգնում, պատահական։ Երեք օր առաջ ասեց Ալիև ինչ եմ անելու, այդ նորից ասեց, քանի օր առաջ ասեց Ալիև, գալիս եմ Սևանում Երևան, քանի օր առաջ ասեց, ասինքն դուք լսողություն, տեսողություն, անցած անգամ էլ ասեցի, ով տեսնում եք, որ պրոբլեմ ունեք, բժշկի դիմեք, ականջի տեսողության, ովքեր ունեք արդեն մտածողության պրոբլեմ, ես արդեն շրջապատին եմ խտրում, երևում է, չէ, որ մարդը չունի այդ մտային հնարավորությունները հասկանալ, թե ինչ է տեղի ունենում, խնդրում եմ ձեզ, խլքներդ, գլուխներդ հավաքեք, և փոքրինչ մտածեք ոչ միայն նրա մասին, թե դուք ինչքան լավ կապրիք, եթե խափեք, հասկանում եք, այ իրենց ինչ է սպասվում տիկին Արարատյան, որտենց հավատում են այդ գործարարները, դե ես հստակեցնեմ, որ 15 անցած դարի 15 թվականի այդ գործողությունների մեջ մասնակցել են եւ որոշ հայեր, որոնք համոզված են, որ եթե իրենք օգնում են թուրքերին, ապա իրենց լավ կյանք է սպասում, եւ դրանց վերջը ավելի լավ է չպատմենք, նույնը եղել է, եւ գիտեք ոնց է, նրանց ոչ թե սպանում են, նրանք սկզբից նսեմացնում են, չեմ ուզում ասել ինչ ձևերով, հետո են սպանում,
որև հետև բոլոր ազգերի մեջ կա համոզմունք, եթե դու քո ազգին դավաճանել ես, դու ինձ կդավաճանես ու կդավաճանես։ Դա ճշմարտություն է, դա այն իմաստություններից է, որը հենց հետ է փոխ։ Ես ուզում եմ ասել, դուք գիտեք հազարավոր եւ պատմություններ կան եւ դա է վերաբերմունքը։ Նրանք օգտագործելու են ձեզ։ Իրենց իմացած եւ իրենց ներհատուկ ձևերով ձեզ ոչնչացնեն։ Ամենա, տեսեք, կարևոր հարցերից մեկը, այս մարդը ասում է, ես միակն եմ, ես եմ որոշում, ես եմ կարող, հիշում եք, չէ՞, ինքը որ եկավ իշխանության, Ղարաբաղի հարցի հետ մի մարդը ես եմ, երեք կանգնում ասում է, ես եմ որոշում Ռուբինյանը, պատերազմի ժամանակ, գլխավոր ժամանակ, ես։ Դե ինքն էլ պետք է պատժվի բոլորի համար։ Ես, ես մարդը ասում, ես ընտրված եմ, 2018-ին ասում է, չէ՞, ես ընտրվել եմ, ես եւ այլն։ Հիմա երբ որ ասում են, սերնդերին չպիտի փոխանցենք, մենք պիտի հարգենք ադրբեջանցուն թուրքին, մենք պիտի բարեկամություն անենք։ Դե դեպքում հարց, այսպես ասեմ, ի՞նչն է խանգարում, որ նույն Նիկոլը եկել է իշխանության, 4 ամիս հետո ասի եկել եմ, ես խեղտվում այդ կեղտաջրի մեջ, իր եսի մեջ, բայց այնուամենայնիվ գլուխը հանելով ասում է, որ ես, բայց իմ նպատակն է, ես մի նպատակով եմ եկել Հայաստան, Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան բարեկամ դառնալու, այս հողերը տալիս եմ 10,000 մարդու, չենք մորթում, չէ՞, այս ցեղասպանությունը չենք անում, հլը Շուշին ու Հադրութներն հնարավոր էր պահել, տալիս եմ, եղբայր բարեկամ բան, մնում ենք, ինչի չարես դա։ Եթե այս մարդը կանգնում ասում է, սերնդի չեմ փող, բա որ չես փոխանցում, ինչի տարան կոտորեցիր, կոտորածից հետո ես ասում, եկեք բարեկամանանք։ Խնդիրը շատ պարզ է, դա այն գինն է, որը տալիս է ժողովուրդը իր չհասկանալու համար։ Ես միշտ ասել եմ, որ գիտեք, մեկ է, մենք դուրս ենք գալու այս վիճակից, մեզ վերև Աստված կա, բայց թե դա ինչ գնով է լինելու, մտածեք դրա մասին։ Այսօր մենք կորցրել ենք այդ 5,000 գումարած եւս 5 եւ 30,000-ից ավելի այսպես ինչազուրկ եւ հայրենազուրկ հայեր ունենք, եւ այդ են հայերն են, որոնք Հայաստան են ու վերջ։ Հիշում եք, չէ՞։ Բա ո՞ն։ Դրանք այն հայերն են, սիրելիներս, դուք էլ եք Հայաստան ու վերջ, այդ վերջը հիշեք, Հայաստան եւ ձեզ վերջ։ Այդ հայացյացությանը միջև դուք չընկալեք որպես հիմնական էմոցիոնալ շարժիչ, չեք կարողանալու վերջապես արթնանալ եւ ձեր ուժերը հավաքեք, որ դիմադրեք այն գործընթացին, որը դեմ է ամբողջ մարդկությանը, միլիոն անգամ եմ կրկնելու, ցեղասպանությունը եւ այդ թվում եւ հայերի հանդեպ, դա միայն հայության հանդեպ հանցագործություն չէ, դա մարդկության դեմ հանցագործություն է։ Երբ որ դուք թույլ եք տալիս, որ ոտնահարեն ձեր ինքնությունը ազգային, դուք մարդկության դեմ այդ հանցագործության մեջ մասնակցում եք։ Մենք բոլորս պետք է հասկանանք, որ բոլոր ազգերը պետք է ապրեն, եւ ադրբեջանցին ու թուրքը թող ապրի, թող ինքը չկոտորի այլոց, ով է խանգարում իրենց ապրել խաղա։ Դա ժամանակին մենք 90-ական թվականներին հանդիպում էինք անընդհատ ադրբեջանցիների հետ եւ նույնը ասում ենք։ Ասում են, ուզում ենք վերադառնալ մեր կորցրած տեղերը, եկեք եւ այնպես օրինապա քաղաքացու նման ապրեք, իրանք համաձայն չեն, իրենք ուզում են, որ իրենք միայն լինեն եւ հայը չլինի, իսկ եթե հայը լինի, ապա նոքար լինի։ Գիտեք, զինգերիներից ու պատանդներից մի քանիսը տարիներ շարունակ նոքար են եղել։ Այն մարդկանց մեկի, գոնե ես լավ հիշում եմ, մեկի բախտը բերել է, մի ինչ-որ նորմալ մարդ ա եղել է թուրքը, առել ա այդ նոքարի եւ իրեն պահել ա, հետո տարիներ անց ատույլ ա տվել, որ գնա մարնելով նա եկել է, մի քիչ էլ խելապակ ասել, կներեք, ես ձեր մասին չեմ խոսում, բայց իրոք այդ մարդը, ու նա ասեց, որ հա ինձ պատանդ են վերցրել, ինչ են արել չեմ պատմելու եւ այլն, հետո այդ մարդը եկավ ինձ առավ, ես իր ամուտ նոքար եմ եղել եւ շատ գոհ եմ իրենից, այդպես եք ուզում ապրել, ես ուզում եմ հասկանալ, էլի հիմա կարող է մարդ այդպեսին լինի, մեկը, երկուսը, տասը, տասներկուսը, բայց դուք հասկանում եք, չէ, դրանք ովքեր այդպես են մտածում, դրանք մեր ազգը կործանում են, մնացածները ովքեր որ պետք է հասկանաք, դուք
զուտ էյակ չեք բիո այսպես, կենսա զանգված չեք, դուք մարդ եք, այդ ինչի եք վիրավորվում, երբ որ ձեզ մեկը մի բան է ասում, որտև դուք մարդ էյակ եք, կրկնում եմ, կամ պետք է դուք հասկանաք, որ ձեր ամբողջ հարստությունը կուտակված է ձեր ազգային ինքնության եւ արժանապատվության ահա այդ սահմաններում։ Այն անձը, որը կորցնում է իր ազգային ինքնությունը եւ արժանապատվությունը, նա ուղղակի ստրուկ է դառնում կամ պարզապես կներեք կենսազանգված եւ իրեն այդպես էլ օգտագործում են։ Մենք պետք է էլի եմ ասում, այդ բոլորը ես ասում եմ ոչ վախացնելու, ես երբևէ թե չեմ էլ պատմել ձեզ, թե ինչ տանջանքների են։ Բայց դուք եք գերիների մասին էլի մոռացել են բոլորը։ Չէ, չէ, ես ուզում եմ, ես երբեք չեմ պատմել, հիմա էլ չեմ պատմելու, բայց ես ուզում եմ ձեզ ասել, որ նկարագրված աշխարհում եւ գիտության մեջ նկարագրված բոլոր տանջանքների ձևերից այն կողմ տանջանքներ են գրել մեր տղաները, լինի ադրբեջանցիների, ադրբեջանցիների ձեռքից։ Ու որ ասում է, հարգեք, հստակեցնենք, որ եթե ադրբեջանցիները փոխեին իրենց վերաբերմունքը աշխարհի հանդեպ եւ հայերի հանդեպ, այդ ո՞վ է դեմ, որ իրանք ապրեն, որտեղ ուզում են թող ապրեն։ Բայց դուք հասկանում եք, չէ՞, դուք տուն եք հրավիրում մարդասպանին, չեմ ուզում ասել մարդակերին, եւ դուք հիմա դրա հետ ուզում եք համաձայնվեք, որև հետեւ ես չգիտեմ, որ մի այսպես կիսա, այսպես ասած, ոնց է գոչում այդ բլուշարը, կիսախելապակը, այո, դա չի կարելի, դու պետք է հասկանաք, չէ՞, որև է մեկը ոչ 15 թվականին, ոչ մինչև այդ, ոչ դրանից հետո, ոչ էլ 90 թվականին, 80-ականների վերջերից, ոչ մեկը չի ուզել կոտորվել, նրանք ապրում են բարեկամական հարաբերություններ, նրանց ասել են, դուք ինչ եք ասում, մենք ընկերներ ենք, բարեկամներ ենք, եղբայրներ ենք, եւ այլն եւ այլն։ Գարիկ Ասպարովի օրինակն էլ էլի հիշեցիք, որ զգուշացել էին, մինչեւ վերջին պահը Գարիկ Ասպարովը մտածում չի ոսկա։ Բաքվեցի, ինչի՞ պիտի Բաքու բալին։ Չէ, ինքնաթիռ հատուկի չես ասել իրան։ Այո, նա ինքնաթիռ հազիվ են վազելով հասցրել բոլոր իր բարեկամներին։ Այո, աշխարհի չեմպիոն։ Հիմա այս բոլոր ասածներս նրա համար չէ, որ դուք այսօր նստեք ու վախենաք։ Իմ ասածը նրա համար է, որ դուք ձեր խելքը գլխը ավակեք եւ կարողանաք հստակեցնեք, մենք, ես պահանջում եմ Նիկոլ Փաշինյանից հրաժարվել այս քաղաքականությունից կամ հրաժարվել պաշտոնից, եթե ինքը ասում է ես եմ պատասխանատու, կներեք, բայց 3 միլիոն վարչապետները ուր գնացին, բասեր վեր, որ 3 միլիոն վարչապետ արտագաղթեցին Լոս Անջելես։ Այսինքն մենք հստակեցնենք, մենք դրանք մանավանդով ընտրել են, դուք ընտրել եք, պահանջեք, որ իրականացնեն ձեր իղձերը, թե ձեր բոլոր 600 հազար նկարածա նկարած չէ, թվերը թողնում եմ մի կողմ, որ դրանք բոլորը դուք համաձայն եք թուրքի ստրուկ դառնաք, չեմ հավատա, անգամ եթե ինձ բերեն ու ցույց տան 3 հոգի, ես այդ 3 հոգին էլ կհամարեմ պատրաստ ստրկությանը, մնացածները, ում հետ ես խոսում եմ, ամեն տեղ ես շփվում եմ շատ լայն հասարակության հետ, չկա այդ մտայնությունը, ոչ մեկը չի ուզում ստրուկ լինի, եւ այն բոլոր քողերը, որ կոռուպցիայի դեմ ենք պայքարում, ես չհասկացա, այդ կոռուպցիայի դեմ ենք պայքարում ամենակոռումպացված իշխանությանը ենթարկվելու համար, այդ ոնց է, դուք չեք պայքարում այն իշխանության դեմ, այս իշխանության դեմ պայքարում եք, հստակեցնենք, որևէ մեկի լավ ու վատ իշխանության մասին չէ, որ այսօր խոսում եմ, ես խոսում եմ նրա մասին, որ կարողացել ենք 30 տարի դրական, բացասական, լավ, վատ կառավարման ժամանակ, մենք միշտ մեզ ասելով հայ, մեր ազգային արժանապատվությունը եւ անձնական արժանապատվությունը հենց որ կոտնահարում էր, մենք պարզապես ճչոց էինք, պարզապես ճիշտ էլ անում ենք, հիմա ձեզ ինչ է եղել, հիմա ոտնահարում են ձեր թե ազգային արժանապատվությունը եւ վերջին հատը անձնական Գինալավերցյան, այ եթե նկատում եք այսօրվա իշխանության ներկայացուցիչները մի հատ ոչ են որթեր, հիմա շատ ավելի ընդգծված, ասենք ցինիկ, լկտի, դա ինքնապաշտպանական բան է, թե արդեն ծովածնկներից վիճակն է, իդեպ
Իմ տպավորությամբ երբ որ հասնում է այդ վիճակի, դա իրենց վերջն է։ Նայեք, երկու բան ասեցիք ես առաջինի մասին։ Առաջինը դա այն է, որ ես ասեցի, երևի իրենք էլ են կարդացել, որ քաղաքականության մեջ արդվազը կարճաժամկետ նրանք են ունենում հաջողություն, ովքեր չունեն բարոյական որևէ սահմանագծեր։ Եվ իրենք դա կներեք այն ժողովուրդը, որ իրենց ընտրել է, նրանց պարզապես արհամարած ունեն։ Կնոջն է տանում մի տեղ, թե 200,000 է առնում, թե տունը պետք է այստեղ ապրի, թե այնտեղ, այդ բոլորը արհամարանք է, այն մնացած 2,999,999 մարդու, այսինքն դա արհամարանք է։ Ինչ վերաբերվում է, թե արդյոք դա նշմարում է և իշխանության, այդպիսի իշխանության վերջը։ Այդ չինիսմի գագաթ է, այդ չինիսմի գագաթ է։ Ես կրկում եմ, դուք սխալվում եք, եթե կարծում եք, որ դա գագաթ է։ Իրենք դեռ ունեն գագաթներ չհաղթահարված և այնքան են անելու դա, ինչքան որ… Ասենք, օրինակ Եռաբլուրում հարսանեիք։ Իսկ ինչու ոչ, օրինակ, որ դա ի նշան… Կազինո… Չէ, չէ, ի նշան նրան, որ կյանքը շարունակվում է, կյանքը շարունակվում է, մենք չպետք է միշտ ողբանք, մենք եվ այլ են, այսինքն մենք ունենք դեռ բավականին շատ չծախսված ներուժ ցինիկների կողմից, և դրա համար ես կոչ եմ անում, չսպասել, որ եթե ահա այստեղ մեզ թվում է սա գագաթ է, ուրեմն ինքն իրեն վերջը գալու է, չկա այդպիսի բան, չկա գագաթ, դա անվերջություն է, դրա համար այնտեղ է վերջը գալիս, երբ որ ազգը վերջն է դնում, ես էլ կոչ եմ անում ազգին վերջ դնել այդ ցինիզմին, այդ թուրք-ադրբեջանական ցեղասպանական քաղաքականությունն ու նպատակները սպասարկող իշխանությանը, որևէ մեկը ուղղակի մտածեք, որ այս ամենը ձեզ հետ է տեղի ունենում, ոչ թե այլոց։ Եվ այս առումով ես կրկնում եմ, էլի համոզմունք ունեմ, մեր մեջ լավը ավելի շատ է, քան այդ ինչ-որ նժդեհը կոչել է տականք, համոզված եմ ուղղակի։